Առևտրատնտեսական համագործակցության զարգացում և միջ տարածաշրջանային ծրագրերի իրականացում։ Այս հարցերը առանցքային կդառնան Սոչիում Ադրբեջանի Ռուսաստանի և Իրանի նախագահների հանդիպման ընթացքում, նշում են փորձագետները։ Իլհամ Ալիևը, Վլադիմիր Պուտինը և Հասան Ռոհանին առաջին անգամ չէ, որ հանդիպում են երկկողմ ձևաչափով։ Այս ձևաչափով առաջին հանդիպումը տեղի ունեցել 2016 թվականին Բաքվում, այն անցկացվել է Ադրբեջանի նախաձեռնությամբ։ Ուրախալի է նշել, որ այս ձևաչափը ստացել է իր զարգացումը։ Սոչիում կայացած հանդիպումը ևս մեկ անգամ հաստատում է դա։ Բնականաբար նախ և առաջ երեք երկրների նախագահները կքննարկեն հյուսիս-հարավ ծրագրի ընթացքը և այս մուլտիմոդալ ուղու զարգացումը։ Ադրբեջանը կենտրոնական առանցքային տեղ է գրավում այս երթուղում, քանզի նա հանդիսանում է Ռուսաստանն ու Իրանը կապող երկիր։ Իրանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև համագործակցության երկկողմ ձևաչափը դարձել է հաջողված մոդելներից և նույնիսկ Եվրասիայի այս տարածաշրջանում փոխշահավետ համագործակցության թրենդներից մեկը։ Այս ձևաչափով հանդիպումների շարունակությունը երեք պետությունների ղեկավարների մակարդակով ակնհայտորեն վկայում է, որ կողմերը մտադիր են այդ հարաբերությունները պահպանել բարձր մակարդակի վրա։ Վերլուծաբանների կարծիքով հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքով Ադրբեջանը, Ռուսաստանը և Իրանը կկարողանան ավելի մեծ չափով օգտագործել իրենց տարածքի ներուժը։ Նախագիծը միավորելու է հյուսիսային Եվրոպա-Ատլանտիկական օվկիանոսի երկրների հետ։ Անհրաժեշտ է զարգացնել տրանսպորտային և լոգիստիկ հոսքերը, քանի որ Կասպիի ծովային հաղորդակցության հետ կապված բավականին դժվարություններ ունենք։ Կասպիի ծովի երկայնքով երկաթուղային կապը զարգանում է, և այն պետք է խրախուսվի հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի նախագծով։ Սա հսկայական տրանսպորտային միջանցք է, որը կարող է վերականգնել տարածաշրջանում տնտեսական ակտիվությունը։ Առաջին փուլում նախատեսում է միջանցքով տարեկան 5 միլիոն տոննա, իսկ ապագայում ավելի քան 10 միլիոն տոննա բեռներ տեղափոխել։ Ակնհայտ է, որ դա կլինի թիվ մեկ հարցը, սակայն չի բացառվում, որ կլինեն նաև քաղաքական փոխգործակցության վերաբերյալ որոշ հարցեր։ Իրանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները նույնպես զարգանում են բավականին հաջող տեմպերով։ Հավանաբար դա կլինի միջազգային իրավիճակի հետ կապված կարծիքների փոխանակում։ Փորձագետները նշում են, որ համագործակցության երկկողմ ձևաչափը մեծ շահույթ կբերի մասնակից երկրներին, այն ունի կայուն միության վերածվելու բոլոր հեռանկարները։ Յուրաքանչյուր երկիր ունի իր ազդակներն այս համագործակցության զարգացման համար։ Իրանի համար դա արտաքին քաղաքականության ընդլայնման և ստորագրված համաձայնագրերի թվի մեծացման փորձն է։ Մենք կարող ենք ասել, որ անցյալ տարվանից և Միացյալ Նահանգների միջուկային գործարքից դուրս գալու պահից ի վեր, Իրանը հնարավորին չափով փորձում է նման համագործակցությունը շարունակել ոչ միայն հարևան երկրների, Ռուսաստանի և Ադրբեջանի, այլ նաև մյուս պետությունների հետ։ Ինչպես ակնկալվում է, կողմերի օրակարգում կնարարվեն նաև ռազմաքաղաքական պլանի հարցեր, որոնք ուղղված են տարածաշրջանում կայունության ապահովմանը։ Ընդհանուր առմամբ, վերլուծաբանների կարծիքով, Ադրբեջանի, Ռուսաստանի և Իրանի առաջնորդների հանդիպումը դրականորեն կանդրադառնա հարաբերությունների զարգացման վրա, ինչպես երկում, այնպես էլ բազմակողմ մակարդակներով։